Bara ifall det är så hårt och kan få mig att ge mig en liten sjål som en gatting och den är så mycket bättre chicken. Kajo! Sjål som en gatting och en chagger och en autof. Inte ska lyfta sig till att det är rätt chagger och sjål som. Շորժան այս վիդեոյի տակ մենք հավաքում ենք ընտանիքներ, ոտան ասում լայք եւ շարունակում ենք մեր վիդեոն։ Այս մեսի որս այդ Շորժան։ Մեսի իմ զրոյնս նոս հատանի հայլում ենք։ Ակոնչում ենք։ Դա ժողովրդան եւ ֆորմատներ իմ հաջորդականը ու ճակերն ու եղնեմ անպայման կմիացնեմ։ Ժողովրդան ես մտա, ուզում եմ որ ես մի քիչ խոսանք մեր վիդեոյի կանալի ակտիվության մասին։ Ժողովրդան դուք ասեն շատ ակտիվ եք, ինձ արդեն զարմացնում եք ժողովրդան։ Դավայ ընենք 100 պասպիճը ժողովրդան այս տարի քելեք ենք, լավ կլինի։ Ունենք ռիկ, ժողովրդան ես մտնում եմ բայսենք, օրո, չէ լավ, կարա, հատաշե չի կարնալ, Ժողովրդան, դավայ ես վիդեոյի տակ, չգիտեմ ինչքան լայք ենք հավաքում, բայց շատ լայքեր ենք հավաքում, շատ ժողովրդան։ Նա հիմա կմտնեն, լավ է ժողովրդան, երբ որ մտանք պիտվա կշարունակեմ։ Ժողովրդան, մտանք պիտվա, շուտապտի, ամդե։ Շորժան, որ այս վիդեոյի տակ դուք հավաքեք մի 10 լայք, ես կգա, որ ես իմ սրած յուտուբերներին եմ ասում, ես նրան բանքով։ Շորժան, կոն բացեցի, հիարա, ու ինձ տվեց 125-ը զաշիթա։ Շիշտունյով սերանդ լավ կտաստիվակը։ Կանցիշկա։ Արա արի կես պանիմ, հայ մաղպեշ։ Արա ես ուպիկ սարկում ասանդի։ Լավ դե ժողովրդան, երբ որ դառնամ չի կսա շարունակ։ Ժողովրդան, ուզեցի որ նկարեմ մի այն շատ հետաքրքիր վիդեո, որ իմ շիրտով փրթում եմ նրան չագին։ Արա, ինչ տեսնես, լավա։ Նկայն մերը Քրիսմուս։ Հնա պետ է, խոսա այդ տեղ, այ բագրակատու։ Ես իչ բարեր ենք հորնում ժողովրդ, այ արա այս մերնիլ մերավ։ Հհն ժողովրդյան, տեսակ ժողովրդյան սպան իմ ճագերին։ Ես ինչ արա միատ մեր ճագերն սպան է կարա ասպես։ Հավ դե առայս, այդ լար վանքոս։ Չը կարող հանդարնը, ժողովրդան, չեն սպանում է, ճագերը, ճիշտ է, մի հանգամ սպանում է։ Ուվ, գրիկս ուժը ստրել է ժողովրդան, այդ շատ քիչ, թա չէ, մի հատ է մարել։ Եպի կլիներ, որ այսպես սպանեմ, դա ժողժան ուրջ եմ ասում, որ սոլո չի գերնահատու ավի լավ էր, սպանեք աղպուպ է չող, սպանեք էլի լավ է, չէ
Gesetz. Oh, schau, Schauschan, nie fury. Schauschan, wo ich da rage, gerne den Shotgun nicht gelinnig. Weiß gar nicht, wo ich im Schiff auf dem Tumeng. Kein Baby Christmas. Ach, ob es auch nicht. Oh, ich bin schon so. Shift fully now. In Spanish. Resolve to Garas. Hi, Yanni Inch. I'll show you how to connect. There's a message here of get now, Arnold. Shift on ink. Not a second check on the last Juggernauts. Ich habe mich nicht mehr so gut gemacht.